YouTube-ի ամենադիտված շոու, 2 տարիների ընթացքում 12 միլիոն դիտում։ Միանշանակ մաղթում եմ Մհերին, որպեսզի այս հաղորդման շրջանակներում թե մնացած, որ պետք է ինքը ունենա հաջողություն։ Մեր հաղորդումը ամենադիտվածներից մեկն է, որովհետև անկեղծ ենք եղել մաքսիմալ։ Ես կարողանում եմ սիրտը բացել, սենց ասեմ, թե որպես հաղորդավար, թե անգամ նաև որոշ չափով հոգեբան։ Այ որ ես հարցը դա չեմ պատասխանելու, բայց դու այնպես արեցիր, որ պատասխանեցի բոլոր հարցերին, որը ինձ տրվեցին։ Մի գուցե Մհերը կարողացավ այս հաղորդման շրջանակներում կոտրել տաբուներ։ Նենց ամեն ինչ ձիք է, ուզում եմ մարդիկ մի քիչ ցուրանան, պրիվետ։Հաղորդման հովանավորներ, Lions Partners Insurance ընկերություն, Oasis Restaurant, Venus Gifts խանութսրահ, AML Academia and Beyond Beauty Parlor, MX Motors Lounge and Leasing. Հատուկ շնորհակալություն AY ծաղկի սրային։ The story you are about to hear is true. Ողջույն, դուք դիտում եք Տետատետի հատուկ թողարկումը, special edition-ը, որը հենց Տետատետի մասին է։ Ձեր ու իմ սիրելի հաղորդումը 2 տարեկան է։ Այս 2 տարիների ընթացքում մենք միասին անցանք մի ճանապարով, որը ինձ թվում է դուր եկավ մեզ բոլորիս հավասարապես։ Ձեր ամենօրյա մեկնաբանությունները, գրառումները ու նամակները մեզ ու մեր աշխատակազմին ստիպում են էլ ավելի երջանիկ գալ ամեն անգամ աշխատանքի, էլ ավելի հետաքրքիր թեմաներ առաջ բերել ու պարզապես հասկանալ, որ մեր արած գործը իսկապես հետաքրքիր է, կամ գուցե մի քանի տասնյակ րոպեով, բայց թեթևացնում է ձեր հոգսերը։ Դրա համար ես հատարհատ ձեզնից յուրաքանչյուրին ուզում եմ իսկապես մեծ շնորհակալություն հայտնել ու առաջարկել այսօր ինձ հետ միասին անցնել այս ճանապարհը, պարզելու համար, թե ինչպիսին էր մեր 2 տարիները։ We'll be right back.
Եվ այսպես ուզում եմ ներկայացնել հայ հասարակության ամենասիրված զույգին։ Ես ուզում եմ, որպեսզի դուք պատմեք ձեր համագործակցության մասին տետատետի հետ, ձեր տպավորությունների մասին, ձեր ինտերվյուների եւ ընդհանրապես, որպեսզի նաեւ հնչեցնենք ձեր բարեմաղթանքները։ Միանգամից եկեք սկսենք բարեմաղթանքներից, ինձ թվում է այնպես ավելի ճիշտ կլինի։ Արային ու Մհերին ցանկանում եմ մեծ հաջողություններ։ Շնորհավորում եմ նաեւ այսօրվա կապակցությամբ, իրանց երկու տարին լավ հաղորդումներ, լավ հյուրեր։ Սովորաբար տղամարդիկ ավելի դժվար են անկեղծանում, հարցս ուղղեմ քեզ, դժվար էր այդ հաղորդումը ընդհանրապես, տրամադրվում էիք, պատրաստվում էիք, հետո որ դուրս եկաք ինչ տպավորություններ էին։ Կարծում եմ, որ պատասխանը սպասում եք, որ ասեմ դժվար էր, բայց իրականում երկու տարի առաջ էր։ Կարծում եմ, որ սկզբնական եթերներից մեկն էր մեր եթերը, այնպես որ իրականում լավ ու գեղեցիկ հարցաշար ունենք, եթե կհիշեն հեռուստադիտողը, թե ինչի մասին է։ Ես վստահ եմ, որ չեն մոռացել։ Այնպես որ կարծում եմ, որ ավելի դրական էմոցիաներով ենք դուրս եկել։ Ավելի Էլ ավելի այսօր ենք, որովհետև շատ ուրախ ենք երկու տարվա կապակցությամբ։ Ունի Մհերը մի քիչ բզբզալու կողմեր, բայց այդ ամեն ինչը մեկտեղ ամեն ինչ շատ սիրուներ ու լավ էր, հա, հումորով։ Ինչպես տեսնում եք, Անի Երանյանը եւս միացավ մեզ։ Անի ջան, շնորհակալություն, որ այսօր այստեղ ես մեզ հետ, եւ իհարկե ես ուզում եմ, որպեսզի դու կիսվես մեզ հետ քո տպավորություններով, որովհետեւ քո հաղորդումը կարծում եմ շատ մեծ արձագանք ունեցավ։ Դժվար էին նկարահանումները եւ դժվար էր հետո այդ արձագանքը ընդունել, ընկալել ու մարսելը։ Նախ ես եմ շատ ուրախ, որ այսօր գտնվում եմ այստեղ։ Ինչ կապված է նկարահանումների հետ, ընդհանրապես դժվար չէր, որովհետև ինձ միշտ հաճելի է հյուրընկալել Մհերի հաղորդումներին, ու ինչպես միշտ մեզ մոտ, կարծում եմ, հեռուստադիտողը կգնահատի, որ ստացվել է անկեղծ զրույց, որովհետև ես մաքսիմալ անկեղծ եմ միշտ։ Այսօր հնարավորություն ունես բարեմաղթանք ասելու Մհերին, նաև ինչու ոչ, ինչ որ ցանկություններ արտահայտել։ Միանշանակ մաղթում եմ Մհերին, որպեսզի այս հաղորդման շրջանակներում թե մնացած, որ պետք է ինքը ունենա հաջողություն, որովհետև ես կարծում եմ այն մարդը, որ պրոֆեսիոնալ է իր գործի մեջ, միշտ հաջողությամբ հապսակում այն ամենը, ինչին որ ձեռքա մեկնում, այնպես որ ես իրան շատ սիրում եմ ու մաղթում եմ լիքը նոր եթերներ, անխափան եթերներ։ Շնորհակալություն, բարի ժամանց։ Եվ այսպես ես սիրով ներկայացնեմ մեր հյուրերին, եւ այսօրվա մեր հյուրն է նաեւ Կարպիս Տիտիզյանը, բարի օր։ Բարև, Գայանջան, ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ, նաեւ շատ ուրախ եմ, որ ձեզ այսօր այստեղ տեսնում եմ, գիտեմ, որ դժվարություններ ունեք, բայց այնուամենայնիվ դուք այս երեկոն մեզ հետ եք իսում։ Մերը իմ վաղուցվա ընկերս է, եւ միասին շատ ենք աշխատել տարբեր միջոցառումների, շատ լավ լրակրողը, հոստը, սուր գրիչ ունի։ Իր երկրորդ դարձը գարեթարցն է ասի տետատետին, չէի գնալ փախցնել, անպայման ներկա եղա։ Շատ շնորհակալ եմ, նաև կուզեի, որպեսզի դուք հնչեցնեիք ձեր բարեմաղթանքները։ Ես կմաղթեմ, որ Մհերը եւ Արան միասին ապականի միասին են անում, կալդարի շատ ավելի մեծ սրահի մեջ մի բան կազմակերպեն, եւ իրենց շոն շարունակվի YouTube-ի վրա ինքան, որ ամբողջ աշխարհը նայի։ Շատ շնորհակալություն եւ ձեզ բարի ժամանց։ Այսօր Մհերն է մեզ բոլորիս հավաքել մեկտեղ։ Անչափ շնորհակալ եմ Մհերին, քանի որ կարոտ ենք նման միջոցառումներին, եւ Մհերը միշտ որակ է ապահովում։ Ինչ ասեմ, բարի ժամանց մեզ։ All right, well, great to meet you. Have so much fun. Thank you. You too. Տիգրան Ասատրյանը եւս միացավ մեզ, եւ չեմ կարող բնականաբար նաեւ նրան հարցեր ճուղել։ Տիգրան, կպատմեք ձեր համագործակցության մասին։ Մեծ սիրով, նախ ուրախ եմ, որ մասնակցել եմ այս հաղորդմանը, որը որ YouTube-յան հաղորդում է, բայց ինքը այնքան մեծ ձայն ու արձագանք հանել աշխարհով մեկ, որովհետև յուրաքանչյուր ճանաչած մարդ, արվեստագետ, ովքեր ունի հետևորդ հայրենակից, ովքեր որ սիրում են, շատ հետաքրված են, առավել ևս որ կարողացավ Մհերը ամենակարևորը, որ անկեղծորեն իր հարցերով բացահայտել այն փակ խոհանոցը, որը որ շատ-շատերին հետաքրքրում էր։ Դժվար էր, ինչպես տրամադրվեցիք, հեշտեր, գիտեիք, որ ուր է գգնում եւ ինչ հարցեր են լինելու։ Ես ամենայն անկեղծությամբ ասեմ, իմ կյանքում, եթե կան անգամ
մարդիկ, ովքեր ինձ հետ վարել են կամ անցկացրել են հաղորդումներ հարցազրույց, կյանքում չեմ իմացել ինչի մասին է թեման։ Ես դա գիտեմ։ Շնորհակալություն։ Նույնը Մհերինը եւ ինչի համար է հաղորդումը լավ եւ սիրված, որովհետեւ իրոք անկեղծ եւ անմիջական, որով որ ես սիրում եմ, ինչ որ կա, այն ինչ որ նաեւ իրականություն է եւ անկեղծություն է, սիրով կարող եմ ասել եւ պատմել նաեւ ինձ սիրողին, ինձ լսողին, իմ հետևորդին եւ վերջապես մեր հայրենակիցներին։ Ուզում եմ սրտան շնորհավորել, քանի որ այսօր նաեւ հյուրն եմ, հրավիրված եմ տետատետի տարեդարձի։ Շատ շնորհակալություն ձեզ, բարի ժամանց։ Շատ շնորհակալ եմ, նաև քեզ նորից տեսնելու, ինչպես միշտ տեսքդ շատ շքեղ։ Մեզ միացել է Արմեն Պետրոսյանը, իմ կողմից շատ սիրված անձնավորություն, վստահ եմ, որ բոլորի կողմից եւս։ Արմեն, ինչպիսին էր քո համագործակցությունը տետատետի հետ, տպավորությունները ընդհանուր առմամբ հարցազրույցի ընթացքում եւ հետո, եւ ինչ բարեմաղթանքներ ունես դու։ Ես ասեմ, որ չգիտես ինչու տետատետի, երբ որ մարդիկ գնում են, ես վստահ եմ, որ ի սկզբանե ինչ-որ մի քիչ լարվում են։ Իմ մոտ այդ լարվածությունը չկար եւ ես ինձ փորձում եմ համոզել, որ չէ, սա իրոք բարի զրույց է լինելու եւ այդպես էլ ստացվեց։ Մեծ բավականություն ստացա, 1 ժամը 1 ակնթարթի պես անցավ եւ չգիտեմ, երևի թե ինչ-որ բաներ կար, որ մտկովս անցնում էր, որ այ որ ես հարցը դա չեմ պատասխանելու, բայց այնքան ջերմ զրույց ստացվեց, որ պատասխանեցի բոլոր հարցերին, որը ինձ տրվեցին։ Դից որ ինձ թվում է ստացված հաղորդում, պրոֆեսիոնալ արված հաղորդում, ապրի Մհերը, որովհետև չգիտեմ, մարդ, որը ամբողջ կյանքը նվիրում է մի գործի, տալիս է նման արդյունքներ, ինձ թվում է նրան հասնում է ամեն ինչը։ Երբևէ չեմ պատկերացրել, որ Արմեն Պետրոսյանը կարող է լարվել ինչ-որ հարցազրույցից։ Ինչ ու նախապես նման ինչ-որ տրամադրություններ կային։ Գիտես, Գայանե, երբ որ նայում ես, հասկանում ես, որ բնականաբար Մհերը որպես լրագրող փորձում է գտնել այնպիսի թեմաներ, որ լայն արձագանք ստանա, եւ դու հասկանում ես, ուզում ես հասկանաս, հիմա քեզ որտեղից է այդ հարցը տալու, որ անկյունից է բռնելու, բայց ամենայն դեպս, երբ որ իրականում թաքցնելու ոչինչ չունես ժողովրդից, իստով ոչ մի վախենալու բան չկա, ամեն ինչ շատ լավ է։ Շնորհակալություն, բարի ժամանց։ Քեզ մերսի շատ, ծիրում եմ քեզ։ Տետատետը արդեն 2 տարեկան է եւ թվումա թե 3 էր, որ Մհերը եկավ իմ մոտ։ Այն ժամանակ դեռ աշխատում էինք հերուստա ընկերություններից մեկում, ու իմ աշխատասենյակում առաջարկեց, որ սկսենք նաև աշխատել YouTube տիրույթում։ Բնականաբար ես այդքան էլ տեղյակ չէի, թե ինչ է կատարվում հայկական YouTube տիրույթում, դիտում էի ամենատարբեր ռուսական հաղորդումներ, գիտեի, որ արդեն երիտասարդները մասնավորապես իրեն ժամանց անցկացնում են YouTube-ում, և քանի որ միշտ սիրում եմ լսել ինձանից ավելի երիտասարդ մարդկանց կարծիք, տեսակետ, հասկացա, որ հետաքրքիր գաղափար կա, և մանավանդ Մհերն էլ իմ համար իր սերնդի ամենատաղանդավոր լրագրողներից մեկն է, մարդ, ում հետ միշտ հաճելի է եղել համագործակցել։ Մտածեցի, ինչու ոչ, մանավանդ որ ունեմ ամենատարբեր նախագծերի հետ կապված պրոդյուսերական աշխատանքի փորձ և կյանքի եմ կոչել ամենատարբեր հետաքրքիր գաղափարներ, այդպես սկսեցինք ու այսօր ես բաց ճակատով կարող եմ ասել, որ իմ ու Մհեր Բաղդասարյանի տանդեմը այդպես կայացած է, ցեմենտ բիտոնված է, և մեր կողմից YouTube տիրույթի հայ դիտողներին առաջարկվող հաղորդումները, մասնավորապես տետատետը, ամենաքննարկվողն է, ամենասպասվածն է և ամենադիտարժանն է, ինչի համար ես և հպարտ եմ, և ուրախ եմ։ Տետատետի հիմնական երևի թե գաղտնիքը և հաջողության գրավականներից մեկը դա չափազանց անկեղծությունն է։ Անկեղծության այդ սանդղակին բերելը կամ անկեղծության այդ հարթակին մարդկանց տեղափոխելն ու հասցնելը շատ երկար ու դժվար աշխատանք է եղել։ Բայց այնուամենայնիվ ինչ որ կետ եկավ, ինչ որ ժամանակաշրջան եկավ, երբ մենք սկսեցինք չամաչել մեր էմոցիաներից հարցազրույցների ընթացքում։ Մենք սկսեցինք չմտածել, թե արդյոք այստեղ պետք է հուզվել, արտասվել, մենք սկսեցինք իսկապես չզսպել, չխեղդել մեր լացը, մեր այս կոկորդի խզոցը լացի ընթացքում, ու եղան այնպիսի հարցազրույցներ, որի ընթացքում մեր հայտնիները չզսպեցին
իրենց արդյունքները։ Ես կուզենայի, որ այսօր իր թորնիկին ինքը տեսներ։ Ես ներողություն եմ խնդրում, որ քեզ տեղափոխեցի այստեղ։ Լավ, լեզ անցնենք։ Հա, արի անցնենք այս թեման, շատ ներողություն եմ խնդրում։ Բայց կարծում եմ, որ դու շատերին նաև ուժ ես տալիս սրանով, որովհետև օրինակ ես հաջողակ աղջկա, ով անկախ դրանից հասել է մեծ հաջողությունների այսօր, ունի գեղեցիկ ընտանիք։ Անհավանական ցավ է դա, ես չեմ բուժվի այս ցավից, այդ փաստ է։ Հայրը մահացավ։ Դե լավ, ուժեղ չես հիմա, ինչ պիտի անես։ Ամենացավոտ կողմը մի գիշերում կորցրեցի մայրիկիս առանց պատճառի։ Ու շատ հանգիստ ինձ ասում է. Այդա ջան, կարող ես գնալ հավերտերը շարունակել։ Ես չգիտեմ, ես ինքը կարողանա ների ինձ իմ բացակայությունը։ Արդյոք դա արժե այն գինը, որով պաստորեն դուք վճարում եք։ Ինքը ինձ ասում էր, կարոտում եմ քեզ, շատ եմ կարոտում։ Հավանաբար այդ կորուստը ավելի մեծ կորուստ էր, քան երբևէ ունեցել ես քո կյանքում։ Հիմա ավելի հաճախ եմ հիշում, երբ որ ինքը չկա, քան ինքը կար։ Առանձնացնել մի շատ կարևոր հատկանիշ է տատետի, դա այն է, որ հաղորդման շրջանակներում հյուրերը կամ հյուրերից շատերը կարողանում են անկեղծանալ և մի գուցե մհերը կարողացավ այս հաղորդման շրջանակներում կոտրել տաբուներ և մարդկանց դնել այնպիսի հոգեբանական իրավիճակներում, որ մարդիկ չխորշեցին գոնե մասամբ անկեղծանալ։ Ես ինքս որպես հաղորդավար գիտեմ, թե որքան դժվար է հյուրին դնել նման իրավիճակի մեջ և նաև որպես հաղորդավար եմ գնահատում մհերի դերն ու նշանակությունը առանձին վերցրած այս նախագծի շրջանակներում ու ուզում եմ ասել, որ այն շարժումը, եթե այսպես կարելի անվանել, որը սկսվեց տետատետում, գոնե անկեղծանալու, մասամբ անկեղծանալու մասով, կարծում եմ շատ կարևոր է, որովհետև մարդիկ ճանաչված, սիրված, հայտնի անուններին կարողացան տեսնել ուրիշ պրիզմայով և կարողացան բացահայտել ուրիշ հայտնիներ, այնպիսի պահեր, այնպիսի վիճակներ, որոնցում հայտնվել էր ասենք Տիգրան Ասատիրյանը կամ Նազենի Հովանիսյանը կամ Հրաչ Մուրադյանը կամ թեկուզ ես, դժվար թե ուրիշ տեղ մարդիկ կարողանային փնտրել ու գտնել։ Բարով եք եկել տետատետի 2 տարի նվիրված այս գեղեցիկ գալա երեկոին։ Շնորհակալություն ձեզ բոլորին, որ այսօր այստեղ եք ու եկել եք, բարձր ծափահարեք ինքներդ ձեզ, որովհետև դուք ինձ օգնում եք իրականացնել իմ մանկության երազանքը։ Իսկապես շատ երջանիկ եմ ու շատ բավարարված եմ ու մասնագիտորեն իսկապես ռեալիզացված, որովհետև ես երբ փոքր էի, երևի թե երազում էի անել մի շոու, մի նախագիծ, մեդիայում աշխատել, որը կհետաքրքրեր բոլորին, անկախ բնակության վայրից, բոլոր հայերին։ Ու երևի թե հպարտությամբ պիտի ասենք, որ այսօր մենք ունենք, ես և իմ գործընկեր Արաղ Ազարյանը, պրոդյուսեր, YouTube-ի ամենադիտված շոուն, 2 տարիների ընթացքում 12 միլիոն դիտում։ Ու ես հիշում եմ ինձ
փոքր ժամանակ, օրինակ Քրիստինեին եմ այստեղ տեսնում, հիշում եմ, թե ես ինչպես էի մի քանի օրվա տրանսպորտի փողով գնել քո առաջին ալբոմը, որ հիշես ու լսել էի այնքան, որ մաշվել էր ձայներիս Քրիստինե։ Ես հիշում եմ, թե ինչպես էի օրինակ շունչս պահած սպասում հերթական ազգային երաժշտական մրցանակաբաշխությանը, որ տեսնեմ, թե ինչ շոու էր կազմակերպել Էմին։ Մի խոսքով, Շպրոտին եմ հիշում, թե ինչպես նա, օրինակ ինձ, սովորական տղայինով նստած էր հեռուստացույցի առաջ, սովորեցրեց լինել ազատ, իր ազատ եղիր երգով, ու այդ ազատությունը բաց հագուստի ու համարձակության մասին չէր կերպարային, դա պարզապես համարձակ մտածելու մասին էր։ Այնպես որ բոլորդ, ովքեր այսօր այստեղ եք, ինչ-որ բանով մեզ օգնել եք իրականացնել մեր երազանքները։ Սիրո ճամփին է, ինձ կամուրջները, առանձնացնել մինչև խնջույքի, մինչև երեկոյի գալա իվենտի հատվածը սրահի ֆոյեում, նախասրահում լուսանկարչական աշխատանքների ցուցահանդեսը, որի գաղափարը Մհերինն էր, և նա համագործակցեց շատ աղանդավոր երիտասարդ մի ֆոտո լուսանկարչի հետ, Աննա Դալակյանի մասին է խոսքը, ես ուղղակի հիացած եմ այդ աղջկանով, և նրանց տանդեմի արդյունքում ծնվեցին մազալու, հետաքրքիր, տարօրինակ լուսանկարներ, մոտավորապես կարծեմ 13 թե 14 աշխատանքներ ներկայացվեցին դիտողների դատին, այդ թվում նաև ինձ էր նկարել Աննան, և նպատակը Մհերի գաղափարը հենց այն էր, որ ներկայացվի հերոսների մութ և լուսավոր կողմերը, չէ՞ որ մեզանից յուրաքանչյուրի ներսում կա բարի և չար, ատող և սիրող, լուսավոր և ոչ այնքան, և հենց լուսանկարչական աշխատանքների այդ հավաքածույում ցուցադրվեց տետատետի հերոսներից մի քանիսի այդպիսի մազալու հետաքրքիր դիտարժան լուսանկարներ, եւս մեկ անգամ շնորհակալություն Աննա Դալակյանին, որ Մհերի հետ միասին ստեղծեցին այդ հրաշալի գործերը։ Այսօր ոչ միայն տետատետի 2 տարեկան ենք մենք նշում, այլ նաև այստեղ ցուցասրահում կա ցուցահանդես, եւ ես սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել նկարչուհի Աննա Դալակյանին, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ դուք այստեղ եք, մի փոքր կխոսեք ձեր ստեղծագործությունների մասին և իհարկե Արայի և Մհերի հետ համագործակցության մասին։ Շատ լավ, պատմեմ ուրեմն, սկզբում ստացա Մհերից համագործակցության առաջարկը, իհարկե համաձայնվեցի, նախկինում աշխատել էինք իրար հետ, հետո որ պետք է աշխատեի արտիստների հետ, ավելի հետաքրքիր էր, ինչպես գիտեք, կոմերցիոնը մի քիչ այլ է, բայց արտիստների հետ անձամբ աշխատելը ավելի հետաքրքիր է, քանի որ միանգամից կարողանում ես ստանալ այն, ինչ ուզում ես։ Նպատակ այն էր, որ տետատետ հաղորդման վերաբերյալ, այսինքն երկու կերպարով դեմ առ դեմ նկարներ ստանայինք, տարբեր են, չգիտեմ հասցրել եք նայել նկարները թե ոչ, ամեն մեկին իրեն բնորոշ, հաղորդման բնորոշ կերպարներ ենք ստացել, այո, միտքը Մհերինն էր իհարկե, բայց ընթացքում փոփոխությունների էր ենթարկվում, կամ արտիստները արդեն մտքով գալիս էին, թե ինչպիսի կերպար են իրենք ուզում ստանալ, ինչպիսին կուզեին լինել նկարներում։ Սա ձեր առաջին ցուցահանդեսն է։ Այո, առաջին ցուցահանդեսն է, հետաքրքիր է, ինձ էլ էր հետաքրքիր, նկարները տպված դեռ չէի տեսել, երբ որ մտաներս շատ հետաքրքիր էր տեսնել նկարները։
Ես ձեզ հաջողություն եմ մաղթում եւ իհարկե բարի ընթացք եւ դուք ունեք հնարավորություն նաեւ Արային եւ Մհերին ասեք մի երկու խոսք։ Այո, շնորհակալ եմ։ Հենա Մհերն էլ հենց հիմա անցնում է, շատ ուրախ եմ, որ իրենց ճանաչեցի։ Շատ հետաքրքիր ֆոտոշուտեր ընթացք ենք ունեցել, ֆոտոսեսիաները շատ հետաքրքիր էին անցնում։ Շնորհակալ եմ Արային էլ Մհերին էլ, որովհետեւ ես նոր էի սկսում իմ ճանապարհը, տեսակովս լինելով ամաչկոտ, ինձ շատ չեմ կարողանում ներկայացնել, բայց մեկ-մեկ Արան ու Մհերը ինձ ընենց են ներկայացնում, որ ես կողքից էս իմ մասին էր, այնպես որ շնորհակալ եմ եւս մեկ անգամ։ Իմ եւ Մհեր Բաղդասյանի համար շատ կարեւոր են ելույթների բաժինը եւ անընդհատ ամենատարբեր միջոցառումներ կազմակերպելու ժամանակ մեր համար իհարկե կարեւոր է հակացած դետալ, բայց շատ ենք մենք կարևորում ելույթներ եւ այս անգամ, քանի որ մասնակիցների թիվը շատ էր, ելույթ ունեցողների թիվն էլ շատ էին, հիմնականում նրանք աստղեր ու արտիստներ էին, որոնց բոլորն են ճանաչում, նրանք եկան ու իհարկե զարդարեցին այդ երեկոն ու ինչպես շպրոտներ նշել, կարծեմ Instagram-յան story-ի ժամանակ, պարզվեց, որ բոլորն էլ կարոտել էին նման երեկոների եւ նման ելույթների, որովհետեւ հիրավի երևանյան այսպես տաք ու ջերմ միջավայր էին կարողացել ապահովել ու ստանալ, ու արտիստներն էլ եկել էին ու ամեն մեկը առանձին վերցրած ներկայացրեց այն ստեղծագործությունը, որը միգուցե շուկայական չի, միգուցե սպասված չի լայն հասարակության կողմից, բայց իր կողմից շատ սիրված է, ու մենք տվել էինք բոլորին այսպես ստեղծագործական ազատություն եւ ասել էինք ինչ ցանկանում եք դա էլ կատարեք, ու երեկոն հիրավի այդ պատճառով էլ հենց ստացվեց, եւ ես անչափ ուրախ եմ, որ երեկոյի ժամանակ նույն հայտնի անունների կողքին ներկայացան երիտասարդներ, օրինակ Մարտա Կիրակոսյանի ելույթը բոլորի մոտ տպավորվել է եւ իմ կողմից էլ ամենասպասված ու ամենասիրված պահն էր, եւ ես անդադ այսպես ժպիտով եմ հիշում եւ հիացած եմ հիշում նրա այդ մի քանի ստեղծագործությունների կատարումը։ Երեկույթի ամենահետաքրքիր հատվածներից մեկը նաև ամենադիտված երեք թողարկումների վերլուծումներ եւ նրանց այդ հերոսներին առանձնացնելը։ Ահա այսպիսին էր ամենադիտված երեք թողարկումները։ Եկեք ծափարենք Անի Երանյան։ Որպես պրոդյուսեր, որ ամենաշատը չլի։ Այո, այո։ Ես շատ եմ սիրում Անիին, իմիջայլոց ասեմ, անկեղծ ինձ համար էլ Անի այսօր լինելու է փոքրիկ բացահայտում, որովհետև պարզվում է դու երգելու ես այսօր։ Երբ որ Անին ֆուլ հաուսից դուրս եկավ գնաց Մոսկվա, դեռ չէր երգում։ Այսօր երգում էր տանը դուշի տակ մաքսիմում։ Գնաց Մոսկվա, պարզվեց Անին Մոսկվայում նկարանել է ինչ-որ կլիպեր, հաճելի երգեր։ Ես այդ ընթացքում չեմ տեսեք ես։ Մենք ես մինչև այսօր երգում եմ միայն դուշի տակ։ Ու այսօր ստեղ այսօր բացառություն է լինելու։ Այ տեսեք, ես բերում էի կամաս-կամաս դրան, որ մեր երեկոն հետաքրքիր անցնի ու ստացվեց։ Դուշ ստուդիո, չես թե։ Լավ, եկեք բարձր ծափարենք եւ մինչեւ ծափարելը շատ կարեւոր մի նյուանս է։ Չէ, բայց բարձր ծափարելը բարձր։ Ես ուզում եմ կարեւոր մի բան ասել։ Full House-ը, որի պրոդյուսերը եւ ակտիվ մասնակիցը հանդիսանում ես դու, բացահայտել է տարիներ շարունակ բազմաթիվ անուններ, անուններ, որոնք հետագայում դարձել են աստղեր, որի համար հատուկ շնորհակալություն քեզ, որովհետև դու լինելով հերոստատեսությունում չդարար հերոստաչինովնիկ, այլ դարձար մարդ, ով սրտացավ է, ով դերասան է, երգիչ է, բանվոր է, պրոդյուսոր է եւ իհարկե քո բացահայտումներից մեկն էլ Անի Երանյանն է, ում մասնակցությամբ տետատետը իմ ամենանախընտրած ու ամենասիրած թողարկումներից մեկն է։ Ես այդ տետատետի շնորհի բացահայտեցի իմ համար լրիվ ուրիշ մարդու, լրիվ ուրիշ Անի Երանյանի։ Շնորհակալություն քեզ, մրցանակը ես անպայման կփոխանցեմ քեզ, իսկ այսպային խոսափողն եմ փոխանցում քեզ, ես սպասում եմ գեղեցիկ կատարում։ Այ հիմա եկեք իհարկե բոլորս միասին շատ ջերմ ծափարենք եւ մեկ անգամ եւս դիմավորենք Անի Երանյան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ շատ բոլորիցդ, բարի երեկո սիրելի հյուրեր։ Մհեր ջան, Արա ջան, ուզում եմ շնորհավորել ձեզ այս գեղեցիկ առիթով ձեր տետատետի երկուամյակի կապակցությամբ։
Ուզում եմ մաղթեմ, որ հետակա, Մհեր ջան, հետակա քո բոլոր հյուրերը լինեն առաջին անկեղծ իրենք իրենց հետ և հետո կարողանան անկեղծ լինել քո և հանդիսատեսի հետ. Կարծում եմ այն մրցանակը, որ ես այսօր ստացա, դա իմ անկեղծության շնորհիվ է, որ դիտումների շնորհիվ այսօր ես ստացա այդ մրցանակը, շատ շնորհակալ եմ բոլորիցդ, բոլորիս բալի ժամանց, շնորհակալություն։ Եվ այսպես մենք շարունակում ենք եւ այսօր ձեզ ներկայացնելու ենք 3 ամենադիտված թողարկումները։ Երկրորդ հորիզոնականում ամենադիտված թողարկումներից տետատետի մի հարցազրույց է, որ ամենարոմանտիկ, ամենալուսավոր, ամենագեղեցիկ ու ամենաբարի տետատետներից մեկն է ստացվել։ Գոր Եփրեմյան եւ Էլեն Հարությունյան ավելի քան 500,000 դիտում։ Այ համը հայկական սերը այսպիսին է լինում, շնորհավորում եմ ձեզ։ Բարի երեկո բոլորին, ողջունում եմ ներկա հյուրերին, ուզում եմ շնորհավորել Մհեր ջան քեզ, լավ հաղորդման, երկու ամյակի հետ կապված, ծափար ենք առանձնահատուկ Մհերի համար, շատ բարձր, և իհարկե բարձր ծափարությունները, ինչքան որ ապրել եմ Ամերիկայում, որտեղ արան։ Ինչքան որ ապրել եմ Ամերիկայում, տեսել եմ գործունեություն եւ այլ, տեսել եմ, որ ամենալավ պրոդյուսերներից մեկն է։ Եկեք մի հատ այդ ծափար ենք Արայի համար, շատ բարձր։ Ձեզ մաղթում եմ հաջողություն, ամենալավն ու բարին, ձեզ անխափան եթեր, միշտ լավ հյուրեր ունենաք։ Երգնել, որ պետքա երգեմ այս պահին, նվիրում եմ մեր մայրերին, աշխարհը սկսում եւ վերջանում է մեր մամաներով։ Եկեք ծափար ենք, սիրո ձեզ համար։ Թե հնար լիներ լույս աշխարհ գալ մի օր նորից։ Մեր հաղորդումը ամենադիտվածներից մեկն է, որովհետև անկեղծ ենք եղել մաքսիմալ։ Հետաքրքիր հարց է, պետք է պատասխանեմ, մեր հաղորդումը ամենաշատ դիտված, կարծում եմ, նաև հումորային։ Համեստություն չեմ անում, իրականում եմ ասում, կարծում հումորային ինչ-որ մի բնույթ ուներ։ Հա, հումորն է կարա։ Իմ համար ամենահետաքրքիրը դա էր։ Թեթև էր։ Թեթև։ Ամուսնությունից։ 1, 2, 3։ Սպասենք։ Շատ են այդ հարցը տալի, ասեմ, շատ-շատ են հարցը տալի, բայց քանի որ ընտանեկան պատճառով մի քիչ ոնց որ կեսը Երևանում, կեսը ստեղ սպասում ենք, մենք լրացնենք լրիվ։ Կարծում եմ, Մհեր, դու մեր ամենակարևոր կյանքի իրադարձությունները բաց չես թողնում և միշտ հետաքրքիր հաղորդումներ ես պատրաստում, ես ավելի քան համոզված եմ, որ կլինենք հյուր։ Լավ խոսքեր, լավ բարեմաղթանքներ, սպասված հաղորդում, ես համոզված եմ, որ քո էջում էլ դու նկատած կլինես ակտիվությունը, լավ խոսքեր, լավ կոմենտներ, այդ ամուսնությունից հետո հաղորդումը, ես էլ եմ համոզեն կարա լինի։ Դրանից հետո երեխեք հետ կապված արդեն տատի, պապիկաս։ Իրականում անակնկալ էր, ես ուզում ասեմ, որ շատ YouTube-յան վիդյոների դիտումներին ուշադիր չեմ։ Եվ այդ օրը իրոք հետաքրքիր անակնկալ էր, հաճելի էր շատ։ Այնուհետև գնացի ստուգեցի իրոք դիտումները, անսպասելի էր ինձ համար։ Ես էլ ոչինչ ասեմ,
հետո եմ նայել, որտեղ հետաքրքիր ինչքան եղել դիտումները, ոնց հետո եմ մրցանակից տուն եմ գնացել ու YouTube-ով նայել եմ։ Լավ զգացինք մեզ շատ։ Ես կասեմ, որ նախ առաջինը ինչ են սիրում, հյուրերիցդ սկսած, ով քո մոտ հյուրա լինում, նախ քո հետ ջերմ հարաբերությունների մեջ են, եթե չէ, գալիս է նրա համար, որովհետև դու տալիս ես ոչ ստաբիլ ու ոչ ստանդարտ հարցեր, այսինքն մարդիկ միշտ սիրում են, որ հյուրին տվյալ հյուրին տեսնեն կադրից մի քիչ լես կողմ, մի քիչ ներքին կուխնյան է ճանաչեն, էլի որ մեր հայազգը շատ է սիրում, չէ, մտնի մեկի տունը ապրի, դե այդ հարցերը տալիս ես, դրա համար էլ քո հաղորդումը սպասված է, սիրված է։ Անկեղծ եւ ի սրտեմ շնորհավորում ձեր հաղորդման երկու տարին, քեզ շատ սիրում եմ եւ որպես գործընկեր եւ որպես լավ մարդ, եւ կարծում եմ, որ այն բոլոր ուժը, որ ներդնում ես հաղորդման մեջ, ստացվում է եւ ստացված է։ Իսկ մենք շարունակում ենք ստեղծագործել, ժպտալ, աշխատել, պարել, երգել, ինձ թվում է անկեղծ մթնոլորտը ստեղծագործական դաշտում ամենակարևորն է։ Այո, ես շնորհավորում եմ Մհեր ջան երկու ամյակի կապակցությամբ, իրոք ամեն մարդ իր մասնագիտության մեջ ինչ էլ որ անում է, պետք է միշտ լավը անի, լավը տեսնի ու ամենակարևորը իր հանդիսատեսի հետ անկեղծ լինի, եթե դա ամեն ինչը անես կեղծ չլինես, միանշանակ կհասնես հաջողության։ Տիգրան Ասատրյան։ Տիգրան ջան, քեզ ես ուզում եմ հրավիրել այս բեմահարթակ, որովհետև փաստը եւ թվերը շատ ուրեմն կարևոր գիտություն են եւ ճշգրիտ գիտություն են, իսկ փաստերի եւ թվերի, երբ որ նայում ես, ապա առաջատարը դիտումների քանակով ստացվում է քո մասնակցությամբ տետատետը։ Շնորհակալություն քեզ, եւ Մհերը միշտ նշում է, որ տետատետի քո մասնակցությամբ հաջողության գրավականներից մեկն էլ եղավ այն, որ դու կարողացար լույս սփռել Արամ Ասատրյանի անցած ուղու վրա, մութ էջերի վրա, ինչով էլ հուզեցիր քո եւ մեծ Գուսանի, ուրեմն երկրպագուներին։ Այս մրցանակը հենց դրա մասին է, դիտումներով դու առաջին տեղում ես, եւ ես ուրախ եմ, որ դեռ հեռավոր 2003 թվականից սկսվեց մեր ընկերությունը եւ շարունակվում է մինչեւ հիմա։ Շնորհակալություն, եղբայր։ Բարի երեկո բոլորիդ։ Կհասցնեմ բոլորիդ ողջունել դեմքով, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, Արա ջան, քեզ, Մհերին, ուզում եմ տեսնել նաեւ Մհերին, Մհեր ջան, նախ շնորհավորում եմ տետատետի տարեդարձը, շնորհավորում եմ իմ բոլոր ընկերներին, երգիչ, երաժիշտ, բոլոր իմ ընկերներին, կոլեգաներին, սա իմը չի, սա ձերն է, սա մեր ազգինն է, շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորիցդ, եւ կուզեմ նաեւ մի երգ սիրով կատարել ձեզ համար, նաեւ կուզեմ ամենակարճ զույգին տեսնել ինչու չէ այս գեղեցիկ Podiumum naev pari. Besame mucho. Sirov hravirumem naev tsankatsovnerin. Besame. Bésame mucho, como si fuera esta noche la última vez. Bésame, bésame mucho, que
tengo miedo y perderte, perderte después. Bésame. A to Z, ամենիչը արված էր բարձր մակարդակի ու ամենակարևորը շատ անկեղծ։ Բոլորն էլ սիրել էին։ Դե ամենակարևորը, երբ որ ես գիտեի հաղորդումը պետք է նկարահանվի, ինչը որ կար, ինչ որ ես տեսել եմ, միշտ այդ հաղորդումը հենց ինձ դուր է եկել նրա համար, որ այդ ամեն ինչը անկեղծ է։ Եվ դա ստացվեց եւ ստացվում է քո մոտ, մայր ջան, որ կարողանում ես մտնել այն անձնական խոհանոցը, որը որ շատ շատերը անգամ քաջություն չունեն խոսելու կամ արտահայտվելու անկեղծանալու, բայց դա քո մոտ ստացվում է, քեզ կարողանում են սիրտը բացել, ասենց ասեմ, թե որպես հաղորդավար, թե անգամ նաև որոշ չափով հոգեբան կարողանում ես քանդեսեն գծիկը, որը որ շատ քարկապված է։ Նախ ամենաառաջինը, որ շատ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը նաև հայտնել հենց քո հաղորդման դիտողներին, տետատետի Մհեր ջան, ովքեր որ իրոք թե վստահել են քեզ, թե իմ խոսքին, որ ամենաշատ դիտված հաղորդումն էր իմը, ասենց ասենք առաջինը, հա, նաև ճիշտ լուսաբանեցիր եւ մեջբերում արեցիր, որ այդ ամենը գալիս է որ հենց անկեղծությունից, հաղորդման հենց ամենամեծ գրավականներից մեկը, որ ոչ մի բան չկա նախապես գրված սցենար կամ թեկուս հարցազրույց որևիցե մի բան, եւ ասեմ որ ես շատ, դու էլ գիտես, որ հարցազրույցներ չեմ տալիս, ոչ թե ուղղակի մերժում եմ մարդկանց, չեմ սիրում շատ, բայց սա խորը անձնական էր, որը որ նաև ես ցանկացա որ կիսվել մեր հանդիսատեսի հետ, Արամ Ասատրյանի սիրողների, նաև ինչու՞ չէ իմ, եւ առավել եւս Օվկիանոսի ցանկում իրոք մարդկանց շատ հետարքիր է, եւ դա տվել ես դու այդ հնարավորությունը YouTube-յան ալիքով, որ կարողանան աշխարհի որ անկյունում լինել նայել իրենց սիրված երգչին, ընկերոջը կամ ինչ որ հայրենակցին։ Նախ ուզում եմ ասել, ինձ համար ամենայն անկեղծությամբ անակնկալ էր եւ անսպասելի, որ մրցանակը հանձնեին ինձ, որը որ առաջին ամենաշատը դիտվել էր իմ հաղորդումը, որի համար ես իրոք անակնկալ էր ինձ համար, ուրախալի էր։ Ինչ ասեմ, մնացածը երևի ապագայում նորից կշարունակենք մեկ համատեղ աշխատանքը մեր ընկերությունը։ Ես նաև ուզում եմ ասել, որ իրոք կան թեմաներ, որոնք որ դեռ առայսօր չի շոշափվել, շատ շատերի մոտ անգամ դեռ մութ է, մի քանի վարկածներով մարդիկ գիտեն տարբեր անկյուններից, բայց կլինի կարծում եմ նաև մի օր մի հաղորդում, որը որ կարողանանք նաև այն կիսատ մնացած գաղտնի թեմաները, որը որ նորից հետարկվում է մեր ժողովրդին, մեր հայրենակիցներին, ժամանակ կլինի նաև անադառնանք այդ թեմաներին։ Բացի նրանից, որ տետատետը դարձել է ինձ համար շատ կարևոր մի հարթակ, մի պլատֆորմ, մի հաղորդում, ու ես պարզապես սրանով եմ ապրում, ես իսկապես ինձ երջանիկ եմ զգում, որ մենք հնարավորություն ունենք ամեն շաբաթ կամ մի քանի օրը մեկ միասին հանդիպելու, բայց այս երջանկությունը ու այս աշխատանքով վարակված լինելը, այս խեղդվող զգացողությունը ոգևորությունից ինձ հետ կիսում են նաև մեր թիմի անդամները, մարդիկ, ովքեր տարիներ շարունակ այս երկու տարիների ընթացքում ինձ հետ են եղել կամ այլևս մեզ հետ չեն, բայց միշտ մնում են մեր թիմի անդամ, ու մարդիկ, ովքեր նոր են մեզ միացել։ Ես իսկապես պիտի իմ խորին շնորհակալությունը հայտնեմ օրինակ մեր պրոդյուսերին Արա Ղազարյանին։ Ես հիշում եմ, թե ես ինչպես թակեցի նրա դուռը աշխատավայրի ու ոգևորված պատմեցի այս նախագծի մասին, որ ես սա ուզում եմ անել ու մենք սա պետք է անենք միասին։ Մենք շատ ենք վիճում այս կամ հարցի վերաբերյալ, շատ տարբեր կարծիքներ ունենք, բայց այնուամենայնիվ իհարկե այդ վեճերից է ծնվում ճշմարտությունը, եւ շատ կարեւոր է, որ այդ բալանսը մշտապես կա։ Ես անչափ հուզված կարող եմ խոսել նաեւ մեր առաջին մոնտաժողի Արփինե Գևորքյանի մասին, ով ինձ հետ միասին առավոտից երեկո նստում էր ու ստեղծում էր պարզապես մեր առաջին թողարկումը, ու առհասարակ բոլորին, ովքեր այլևս մեր թիմի անդամ չեն, մենք ձեզ շատ շնորհակալ ենք։ Առհասարակ ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր օպերատորին Մանուկին ու մոնտաժողին Արամին, ովքեր նույն ուղղությամբ են նայում ինձ հետ եւ
մեզ հետ, մեր թիմի հետ եւ ջանքու եռան չեն խնայ, որպեսզի այս ամենը իրականանա։ Տետատետը չեր լինի այն տետատետը, որը կա, եթե չլինեին այն մարդիկ, այն գործարարները, ովքեր հենց առաջին օրվանից իրենց արտադրանքի կամ ծառայության գովազդը վստահեցին մեզ։ Այս առումով մենք շատ պահպանողական ենք եւ քանի որ YouTube-յան շոուն տարբերվում է հեռուստատեսային հաղորդումից նաև նրանով, որ մենք չենք կարող առանձին վերցրած թողարկման ժամանակ լցնենք լիքը գովազդներ, եւ գովազդի առումով էլ մենք մի փոքր բծախնդիր ենք եւ իվերուստ ունեինք պայմանավորություն, որ գովազդը պետք է ներկայացնենք այնպես, որ հաստատ դա աշխատի եւ դառնա շոուի մի մասը։ Հենց առաջին օրվանից համագործակցեցին մեզ հետ մարդիկ, բիզնեսներ, բիզնեսմեններ, ովքեր մնացին մեր հետ երկար ժամանակ։ Վենուս Գիֆսը մեր հովանավորն է 2 տարի շարունակ։ Արա Աբրահամյան, Քարոլին Աբրահամյան, խնդրում եմ ձեր ծափողջույները նրանց։ Մենք շոու բիզնեսյան արտիստները, մարդիկ, ովքեր կադրում են, փոքր բանից մեծ պատմություն են սարքում ու միշտ պատմում, թե ինչ մեծ հաջողություններ են հասել եւ այլն։ Բայց մարդիկ, ովքեր իրականում աշխատում են, ստեղծում են աշխատատեղեր, մեր համայնքում իսկապես ներկայացնում են առաջնորդի լավագույն որակները, ինչպես դա անում են Lions Partners Insurance ընկերության հիմնադիրները։ Անջելեսում կամ մի հաստատություն, ով ունի հիմնադիր տնորեն, ով եւս չափազանց համեստ մարդ է, անընդհատ աջակցում է ամենատարբեր նախաձեռնություններին եւ անընդհատ իրեն պահում է, ստվերում եւ չի սիրում, որ իր մասին շատ խոսեն։ MX Motor Lounge and Leasing ընկերության հիմնադիր Էդվին Մանասակա, ում սիրով ուզում եմ հրավիրել այստեղ։ Արդեն ազդարարել են երեկոյի սկիզբը եւ մեզ է միացել իմ կողմից շատ սիրված եւ ես վստահ եմ, որ բոլորի կողմից շատ սիրված Երջե Անչոկը։ Բարի երեկո։ Բարի երեկո, մերսի շատ գոյջան։ Ինչ տրամադրությունով ենք եկել։ Շատ հաճելի տրամադրություն այս մոտ, բարձր տրամադրություն ու չգիտեմ, ինչ որ սպասում եմ անընդհատ, որ անակնկալներ պետք է լինեն, չգիտեմ ինչի։ Դե մհերից միշտ անակնկալ պետք է սպասել։ Դուք եղել եք հաղորդման հյուր։ Այո։ Դժվար էր, բարդ էր, ինչ տպավորություններով հետո հաղորդումից դուրս եկաք։ Ես մտածում էի, որ կլինի շատ դժվար ինձ համար, որովհետև խոսակցությունը պետք է լիներ անկեղծ, բայց մհերը շատ կորեկտ հաղորդավար է։ Ես իրան շատ-շատ եմ սիրում, շատ պրոֆեսիոնալ է ու շատ կորեկտ է։ Ամեն դեպքում այն հարցերը, որոնք որ գուցե ես մտածում էի, որ ինձ համար դժվար կլինի պատասխանել, ես շատ հեշտությամբ էի կարողանում իր հետ զրույցի ժամանակ պատասխանել։ Եվ քանի որ մհերը մեզ չի լսում, կարող եք բարեմաղթանք ասել, մի քիչ էլ գովել։ Ես իրան շատ-շատ սիրում եմ, նախ ինքը շատ ինձ համար շատ ճաշակով հաղորդավար է։ Ճաշակը ամեն ինչում, հաղորդումները, ամեն ինչում այդ ճաշակը եւ որակը զգացվում է ու շատ պրոֆեսիոնալ է։ Մաղթում եմ, որ երբեք իր չսպառվի այդ էներգիան, որը որ ինքը ունի եւ որը որ տարածում է բոլորիս վրա, չգիտեմ, համենայն դեպս իմ վրա։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Այսօր տետատետի հոբելանական երեկոն է եւ դուք արդեն հասցրեցիք տեսնել բավականին շատ աստղեր այստեղ, բայց այսօր նաեւ նոր անուն է հնչելու բեմից եւ ես ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին, պրոդյուսեր Արմենն է այս պահին իմ կողքին կանգնած եւ այն նոր երիտասարդը, որին մենք կներկայացնենք հանրությանը, իսկ ավելի մանրամասն կարծում եմ կպատմի հենց Արմենը։ Բարի երեկո։ Բարի երեկո, ողջունում եմ բոլորին։ Նախ ներկայանում եմ սկզբանե Armen-ն, հանդիսանում եմ Grayscale Label-ի պրոդյուսերը եւ հիմնադիրը։
Նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել Արային եւ Մհերին նման գեղեցիկ հաղորդում ունենալու, որը որ YouTube-յան հարթակում շատ մեծ ճակերտների մեջ գումա արել, որը որ այսօր շատ մարդիկ տեսնում եւ հետո մենք ողջունում եմ նրանց, ցանկանում եմ նրանց անխափան եթեր կամ ինչպես իրենց հաղորդման մեջ շատ ընդունված է խափանված եթեր, որովհետեւ դա է գաղտնիքը, դրանում է կայանում գաղտնիքը, եւ ցանկանում եմ նրանց նորանոր հաջողություններ ցանկացած ասպարեզում, եւ այսօր այստեղ ենք ստանալու եւ տալու միայն դրական լիցքեր եւ իհարկե նոր ծանոթություններ եւ եւ խնդրում եմ ներկայացնեք մեր երիտասարդին եւ Hike23-ին մեր նոր արտիստն է, որը մենք ներկայացնում ենք, խոսքը փոխանցում եմ Hike-ին, Hike-ը ունացած է ձեզ կասի։ Շատ ուրախ եմ ձեզ այսօր այստեղ տեսնելու, անհանգիստ եք։ Մի փոքր այո, հա։ Առաջին անգամ եք բեմելու։ Երկելու թե բեմում։ Ինչպես։ Առաջին անգամ եմ երկելու թե բեմում։ Այո։ Ինչպիսի տպավորություն է։ Շատ լավ, դեռ արդեն միանգամից շատ լավ տպավորություն է, շատ ուրախ եմ, որ ստեղ եմ, ու ես էլ ուզում շնորհավորեմ Մհերին ու Արային սենց սիրուն իվենթ կազմակերպելու ու մեզ հրավիրելու համար։ Շատ շնորհակալություն, բարի երեկո եւ իհարկե բարի ընթացք։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Բարերարներ, դերասաններ, երգիչներ եւ իհարկե շատ կարեւոր մասնագիտություն ունեցող մարդիկ, ես սիրով ուզում եմ ներկայացնել պրոդյուսեր Գրիգոր Նազարյանին, բարի երեկո։ Բարի երեկո, շատ ուրախ եմ տեսնել։ Ես էլ եմ շատ ուրախ ձեզ այսօր այստեղ տեսնելու, մի փոքր կպատմենք ձեր համագործակցության մասին այս նախագծի հետ եւ իհարկե կուզեի որպեսզի հնչեցնենք ձեր բարեմաղթանքները։ Ես երևի հենց կուզեմ հենց բարեմաղթանքներից սկսել։ Այն օր կանգնած նայում էի, պատկերացնում էի նույն այս ծրագրի, օրինակ 20 ամյակը նշելուց, պատկերացնում էի նույն այս մարդկանց, որոնք կլինեն ստեղ, եւ իրոք ստանց եմ ցանկանում, որ այդ օրը լինի ժամանակին, եւ առանց ավել գովեստի խոսքեր ասելու, իտոն իհարկե ես ասեմ, որ դետատետի թիմը իրոք իր ձևում նշաձող, ստեղծող, ճաշակ քարոզող, ստեղծող, եւ իրանք շատ լավ թիմ են, եւ ես շատ ուրախ եմ, որ իրենք կան, շատ ուրախ եմ, որ իրենք կարող եմ ընկեր ունեն, եւ ուզում եմ մաղթել նորանոր, նորանոր շատ-շատ մեծ հաջողություններ ունենալ։ Շատ շնորհակալություն ձեզ, բարի երեկո։ Մերսի։ Ձեր չեն մնում այս երեկոյս նաեւ քաղաքական գործիչները, եւ ես սիրով ուզում եմ ներկայացնել Էլեն Ասատրյանին, բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես եք վերաբերվում նման նախագծերի եւ ինչ կարեւորություն եք տալիս նման երեկոներին։ Կարծում շատ կարեւոր է, որ ժողովրդով հավաքվենք եւ մանավանդ մշակույթը, որ շոշափում է դետատետի վրա, ին համար անչափ կարեւոր է, եւ հուսով եմ, որ այս առաջի երկու տարին միայն սկիզբը կլինի շատ երկար տարիների։ Մաղթում եմ Արային եւ Մհերին երկար լավ շոուեր առաջարկ։ Շնորհակալություն, ես եւս մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, շատ հաճելի է տեսնել կին քաղաքական գործիչ Միացյալ Նահանգներում, ձեզ հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Սիրով ուզում եմ ներկայացնել ձեզ նաեւ Գլենդելի քաղաքապետ Արտաշես Քասախյանին, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել նման երեկույթի, ես կուզեի որպեսզի դուք ասեիք, որքանով է կարևորում նման երեկույթները եւ ինչ համագործակցություն եք ունեցել տետատետի հետ։ Ես Թեթաթեթի հենց հիմնադիր Մհերի հետ ծանոթ եմ, որտեղ բավականին ինքը կարողացել է տեղեկացնել համայնքին իր լուրերով, իր հարցազրույցներով այն հարցերի մասին, որ մտահոգում են եւ կրկնում են մեր համայնքին, անշուշտ ինչ որ նաեւ տեղի ունենում Հայաստանում, բայց ամբողջ սփյուռքի հայությունում։ Դրա համար կարևոր է նշել այսպիսի ամյակը, կարծեմ թեթաթեթը այսօր 2 տարեկան է, և պետք է շարունակվի այսպիսի աշխատանքը, որովհետև ասեմ, այսօր դժվար է անկեղծ խոսակցություններ ունենալ մեր համայնքում։ Մհերան յուրահատուկ անձնավորություններից է, որ կարողանում է մարդկանց նստել իրենց հետ և անկեղծ հարցազրույցներ անել։ Ես նաև ուզում եմ բոլորի անունից ձեր շնորհակալություն հայտնել ձեր առած աշխատանքի համար, որովհետև մենք եւս բոլորս կարևորում ենք ձեր առած աշխատանքը, եւ հուսանք, որ նման համագործակցությունները կշարունակվեն եւ ձեզ առավել հաճախ կտեսնենք տարբեր հաղորդումների հյուրիչպես, որպես անպայման կտեսնեք։ Ես հուսով եմ, որ միշտ կարժանանամ
այդ լավ խոսքեն եւ մաղթանքներին։ Շնորհակալ եմ իմ հայրենակիցներին, որ միշտ աջակցել են, մասնակցում են ընտրություններին, ինչպես գիտեք, նաեւ եւս ընտրություններ են լինելու գլենդելում։ Հորդորում են, որ մեր համայնքը մասնակցի։ Ընդհանրապես նստել մի կողմ եւ հետո բողոքելը ընդունելի չի, եւ պետք է մենք ոչ միայն մասնակցենք, բայց հետո մենք պահանջադեր լինենք մեր ռեկավարությունից, նույնիսկ ինձնից, եւ ինչպես ասացի, հուսամիշկար ժանանամ այդ լավ մաղթանքներին։ Շնորհակալություն ձեզ, բարի երեկո։ Բարի երեկո ձեզ։ Սիրով ուզում եմ ներկայացնել ձեզ Գեղեցկուհի Օֆին, երգչուհի, որին բոլորը ճանաչում եք բնականաբար, ամենադիտված հաղորդումներից մեկն էր նաև Մայերի հետ, Օֆի հետ հարցազրույցը, եւ հիմա ես էլ նրան հարցեր կուղեմ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ հյուրընկալելու ձեզ այստեղ, տեսնելու այս շքեղ երեկոյին։ Կպատմեք մի փոքր ձեր հարցազրույցի մասին, նախապես մտավախություններ ունեիք, հետո ինչ տպավորություն ունեիք, և ընդհանրապես համագործակցությունը Մհերի և Արայի հետ ինչպես էր անցնում։ Շատ հաճելի էր, ճիշտ ասած, Մհերի հետ աշխատելը, բնականաբար շատ հետաքրքիր հարցեր տվեց ինձ իմ Մհերը, որը որ դժվար էր պատասխանելը, բայց շատ ուրախ եմ, որ կարողացավ Մհերը այդ կողմը բացահայտի, մարդիկ ինձ ճանաչեն։ Իսկ հետո հիմա այսօր մենք նշում ենք 2 տարեկանը այս հաղորդման, ինչ բարեմաղթանքներ ունեք իրենց։ Ուզում եմ ասեմ, որ շատ լավ է, որ Մհերը կարողացավ 2 տարի այս ամեն ինչը ինքը կազմակերպի, և ուրիշ այդքանը։ Շարունակելով ներկայացնել այս երեկոյի գեղեցկուհիներին, իհարկե ներկայացնում ձեզ դերասանուհի Անժելա Սարգսյանին, բարի երեկո։ Ողջույն Գայան, բավականին գեղեցիկ եք այսօր։ Շատ շնորհակալ եմ, ես շատ-շատ սիրում եմ։ Մի փոքր կպատմես համագործակցության մասին տետատետի հետ, Արայի և Մհերի հետ։ Ես այնքանով եմ էքսկլյուզիվ, որ ես հաղորդումը սկսել եմ ինձնով, որովհետև ես առաջին հյուրն եմ եղել, ու Մհերը երբ որ զանգեց, ասեց, սենց պրոջեկտ եմ մտածել, ու մտածել եմ քեզնով սկսեմ, ինչ կարծիք ես, ասեցի բավական հետաքրքիր է, եթե շատ անկեղծ ենք լինելու ու մերկություն են աստիճանը լինելու, որ չենք վախենալու նույնիսկ մեր բացասական կողմերի մասին խոսելուց, այն ինչը որ սիրով սիրում ենք, չէ՞, բոլորս թաքցնենք։ Բավականին երկարա մոնտաժեն Մհերը խոստովանեց, որ այն թեմաները ինչից, որ ես խոսել էի առաջին հարցազրույցի ժամանակ, ասեց, որ իրան երկար մտածելու տեղի կատարել, ընդեղի ինքնասպանության փորձերի մասին խոսքար, ասեց, ես ինքսել էի մտել արդեն քո տրամադրության ու հոգեվիճակի մեջ, ու ինձ համար նենց էր, որ իստմուր ես էլ կմնամ դրա տակ, բայց ասմա ինձ մի կերպ հանեցի, ու մոտավորապես 2 ամիս մենակ իմն ա մոնտաժել։ Արայի և Մհերի հաղորդումը ունի նվիրյալ ընկերներ, մարդիկ, ովքեր հենց առաջին օրվանից եղել են նրանց կողքին, և ես ուզում եմ սիրով ներկայացնել մեր հյուրերին, Վենուս Գիֆտի ներկայացուցիչներն են այստեղ, բարի երեկո, շատ ուրախ եմ ձեզ այստեղ տեսնելու, մի փոքր կպատմեք, ինչպես եղավ ձեր համագործակցությունը Մհերի և Արայի հետ։ Մհերի և Արայի հետ շատ հին ընկերներ էինք, երբ որ իրանք էլ առաջարկան գործակցենք այս պրոյեկտի վրա, շատ ուրախությամբ ընդունանք, մինչև որ շարունակում են մեր հարաբերությունները, ընկերությունը ավելի խորացել է, ավելի շատ ավելի լավ, հույս ունենք, որ սրանից դու շատ ավելի մեծ աշխատանքներ պիտի անենք իրար հետ։ Հաղորդման ֆորմատին ընդհանուր առմամբ ինչպես եք վերաբերվում, որ մարդկանց նման սուր հարցեր են տալիս, ստիպում են, որպեսզի մարդիկ անկեղծանան, ձեզ նման հաղորդաշարը ինչով է գերում, ինչով է հետաքրքրում։ Հետաքրքիր է այնքանով, որ մեր այս հայկական մթնոլորտը ինչ-որ որ կա իրար շուրջը վերում, ավելի իրար հետ ծանոթանում ենք, ավելի կարող ենք իրար համար օգտակար լինենք բիզնես-վայս, ավելի մտերմանում են, շատ օգտակար է իմ կարծիքով այսպես մտնոլորտները, հավաքույտները։ Շնորհակալություն, որ այս 2 տարիների ընթացքում նրանց կողքին եք եղել, և այսօր ունեք հնարավորություն նաև բարեմաղթանք հնչեցնելու իրենց։ Այո, և շնորհավոր լինի, happy birthday թեթաթետ, սպասելու ենք հաջորդ աշխատանքների ձեր, շատ ուրախ եմ համագործակցելու համար։ Շատ շնորհակալություն ձեզ, լավ երեկո։ Այսօր այստեղ են նաև մարդիկ, ովքեր հենց առաջին օրվանից մասնակից են եղել և իրենց լուման են ներդրել, որպեսզի մենք հնարավորություն ունենանք 2 տարի շարունակ դիտելու տետատետը։ Սիրով ուզում եմ ներկայացնել մեր հյուրերին, Lions Partners Insurance-ի ներկայացուցիչներն են այստեղ, բարի երեկո։
Բարի երեկո, շատ հաճելի է, շատ ուրախ ենք։ Մի փոքր կպատմեք, ինչպես ստացվեց ձեր համագործակցությունը։ Ճիշտն ասած, հիշում եմ առաջի օրը, համարյա 2 տարի է անց, երբ որ Մհերն ու Արան եկան ու մեր օֆիսը, եւ իրանք միտքը ծակեցին, թե ինչ պրոգրամ են ուզում սկսեն, ինչ են մտածում եւ ոնց, մենք ասացինք առաջի հերթին, սիրելով եւ հարգելով ձեզ, եւ վստահելով ձեր աշխատանքը եւ հավատալով ձեր աշխատասիրությունը, ինչ էլ անեք, ուզենաք աշխարհի ծերնել եթաք, մենք ձեր կողքին կկայնենք։ Ու այդպես այսօր 2 տարի հետո մենք վայելում ենք իրանց աշխատանքը, վայելում ենք իրանց գործը եւ ամենակարևորը վայելում ենք իրանց։ Շատ շնորհակալություն եւ այսօր դուք նաեւ ունեք հնարավորություն հնչեցնելու բարեմաղթանք իրենց։ Այո, անպայման։ Մենք առաջինը մաղթում ենք իրանց հզորություն։ Թող իրանց բոլոր երազանքները դառնան իրականություն։ Թող աստղերը միշտ, միշտ ու միշտ դրականություն բերեն իրանց, ոնց ոչ իրանց սիրտն ա բարի եւ իրանց հոգին ա այնպես ոնց ասած նվիրված եւ բոլորին ուզում են իրանք օգնեն, թող բոլորն էլ իրեն իրանց կողքին եւ մաղթում ենք իրանց ամենալավն ու բարին միշտ ու միշտ։ Շնորհակալություն ձեզ, բարի երեկո։ Մերսի, շնորհակալ ենք, շատ հաճելի էր։ Ես շարունակում եմ ներկայացնել տետատետի նվիրյալ ընկերներին, մարտով նաև բարերարել ատամնաբուժ Անդրե Էլիասյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ ձեզ այստեղ տեսնելու, մի փոքր կպատմեք ձեր համագործակցության մասին Մհերի եւ Արայի հետ։ Արդեն երկար տարիներ է ճանաչում ենք, աշխատել ենք իրար հետ շատ-շատ բնակավարներում։ Շատ ուրախ եմ հրավերքի համար ու շատ ուրախ եմ գտնվելու ստեղ սուպորտանել մեր հայկական արվեստը եւ քմիլիկին։ Շատ շնորհակալություն ձեզ, լավ երեկո եմ մաղթում, ամենայն բարի։ Շնորհակալ եմ ձեզ։ Շատ կարևոր է, երբ նման երեկոներին լինում են նաև մասնագիտության մեջ ընկերներ, եւ ես ուզում եմ սիրով ներկայացնել շատ սիրված զույգ՝ իհարկե Անաշեն եւ Հրաչը, բոլորը նրանց ճանաչում ենք, լսենք թե ինչպես են նրանք տեսնում տետատետը եւ ինչպես են նրանք գնահատում այն աշխատանքը, որ արել են Արան եւ Մհերը։ Բարի երեկո։ Ողջույն, ի՞նչ քեզ կարոտել էինք։ Ես էլ ձեզ կարոտը չէի ուզում ասել, բայց ճիշտ է։ Մի փոքր գիտես մի բան ասեմ, ես նենց ամեն ինչ ձիք ա, ուզում եմ մարդիկ մի քիչ էս թուլանան, պրիվետ։ Սկիզբն ա դեռ։ Դե մենք պետք ա օրինակ ծառայենք, ինձ թվում ա։ Ուզում ես արդեն խմենք։ Չէ, ինձ խմել պետք չի, ես ջրով կթուլանամ։ Անաժան, դու ինչ ես ասում։ Ես կխմեմ հաստատ։ Հաստատ պետք ա ուրախանալ այսօր։ Ինձ թվում ա մանավանդ Ամերիկայում, որտեղ մարդիկ պոզիտիվի վրա են ապրում, ճիշտ տեղն է անել ամեն ինչ, որ գիտեմ, լավ անցնի երեկոն, այդ ձգությունը թուլանա մի քիչ գոնե։ Ամենապոզիտիվ հյուրերն էին մեր այսօրվա երեկոյի։ Դժացեք ժողովուրդ։ Հիաս քանչ գեղեցկուի Շուշանա Թոմասյան ճանաչում եք բոլորը, ներկայացնելու կարիք չկա, բարի երեկո։ Բարի երեկո եւ շնորհակալ եմ։ Շատ ուրախ ենք ձեզ այսօր այստեղ տեսնելու, մի փոքր կպատմեք ձեր համագործակցության մասին տետատետի հետ։ Իրականում դեռ նոր էինք տեղափոխվել նահանգներ, որ առաջարկ ստացա Մհերից մասնակցելու։ Պետք է նշեմ, որ սկզբում մի փոքր մտածում էի մերժելու մասին, որովհետև նոր էինք տեղափոխվել, ես դեռ փոքրիկի հետ էի, կարծում էի, որ դեռ պատրաստ չեմ որևէ հաղորդման ներկայանալու։ Եվ ինչ որ ժամանակ հետո այդ բացը կլրացնեմ, բայց Մհերի ընդմամբ մասնակցեցի եւ այսօր արդեն կարծում եմ, որ դա ամենալավագույն երևի որոշումներից մեկն էր, որովհետեւ համարում եմ տետատետը հաղորդում, որտեղ հյուրի հանդեպ կա պահանջ գոտություն եւ նրբանկատություն, որի արդյունքում կարծում եմ այն մարդիկ, ովքեր մեզ տեսնում են մեր կերտած կերպարներից դուրս, լավ կլինի, որ տեսնեն նաեւ մեր խնդիրները, մեր մտածմունքները, որովհետև դրանք եւս մեր մասնիկն են եւ մեզ ձևավորած են արգումենտնա, իսկ դա կարա շատ բան փոխի քո լսարանի մոտ։ Քեզ ճանաչելով, սիրելով, նրանք կարծում եմ նաեւ լավ կլինի, որ իմանան քո այդ կողմը եւս։ Եվ սա այն հաղորդումներ, որտեղ իսկապես ես սիրով մասնակցեցի։ Հաղորդումից հետո սովորաբար Մհերը ասում է իր տպավորությունները։ Օրինակ իմ հաղորդումից հետո ինձ շատ էսպես ասեց, չլացեցիր։ Իսկ ձեր հաղորդումից հետո ինչպես նա գնահատեց ձեր զրույցը։ Դե բնականաբար ոչինչ պլանավորված չէր, բայց եղավ հարցադրում, որը որ հուսականորեն շատ ազդեց ինձ վրա, որովհետև չգիտեմ, գուցե դա կապված էր մայրանալու հետ, բայց ավելի էմոցիոնալ, այսպես խոցելի կարգավիճակում էի ու
ցանկությունս, որը կապված էր, որ հայրս կուզենայի որ տեսներ իր թորնիկին, շատ մի բա եւ ասացի եւ պատկերացրեցի եւ դա ուղղակի անիմաստ էր, այդպես ասած, հույզերս պահել է եւ որոշեցի, որ վաղուց արդեն անցել են ժամանակը, որ պետք է օրինակի համար քողարկեմ դա եւ դա ցույց չտամ, որովհետեւ դա բնական էր եւ ուղղակի ուզվեցի, որովհետեւ իսկապես ինձ համար դա հուզիչ էր։ Ու փորձեցի իհարկե շուտ ինձ հետ ավակել, որովհետև երբեմն դրանից հետո դժվար է լինում շարունակել, բայց կարծես թե ստացվեց։ Շատ շնորհակալություն եւ եթե կարելի է ձեր բարեմաղթանքը տղաներին։ Իհարկե սիրով, ես ուզում եմ մաղթել, որպեսզի հաղորդում ունենա երկար կյանք ամենակարևորը, որովհետև սա այն հարթակն է մեզ, այսպես ասած, էկրանում հանդեսակող մարդկանց, ովքեր որ կարիք ունեն տետատետվելու դիմացինի հետ, ինքները իրենք հենց իրենց հետ և իրենց խնդիրների հետ, այսինքն մենք էստեղ կարող ենք լիիրավ մեզ զգալ այնպիսին, ինչպիսին կանք, և դա շատ-շատ մեզ կօգնի հետագայում նոր կերպարներ կերտելուն, որովհետև առաջինը մենք պետք է սկսենք հենց մեզանից, մեզ ճանաչելուց, և եթե դիմացը ստացա պրոֆեսիոնալ լրագրող, կարծում եմ դա ավելի սիրուն է ստացվում։ Ուստի պետք է օգտվել նմանատիպ հաղորդումներից, որտեղ քեզ հնարավորություն են տալի, որպեսզի դու ներկայանաս այնպիսին, ինչպիսին կաս։ Շնորհակալություն և բարի ժամանց։ Շնորհակալ եմ։ Քանի որ ես ունեմ արտոնություն ներկայացնելու հյուրերին, ինչպես ես կցանկանամ, ուզում եմ ասել, որ այս պահին սիրով ներկայացնում եմ ձեզ իմ կողմից շատ սիրված ԵՄԿ-ին։ Բարի երեկո, բարի երեկո։ Նախ ասեմ, շատ գեղեցիկ ես, ես եմ կոմպլիմենտներ անում, որպեսզի դու չհասցնես ինձ ուրիշ հարցեր տալ։ Շնորհակալ եմ շատ։ Ինչպես եղավ քո համագործակցությունը Արայի եւ Մհերի հետ։ Հիմա որ գնամ հետ, շատ արագ կբացվի իմ պասպորտը, էլ չասեմ, որ մյուսների պասպորտը ինչքան շուտ կբացվի, որովհետև դա տարիների, երկար տարիների հիշողություններ են։ Ճիշտ ասած, մի շատ լավ պատմություն ունեմ Մհերի հետ կապված, որը կպատմեմ հետո բեմում, բայց Արայի հետ էլ միասին շատ լավ պատմություն ունեմ, որը չեմ պատմի հերուս տադիտողի համար, որովհետև դա զուտ ընտանեկան է, Արան շատ։ Ինձ թվում է ԵՄԿ-ն սպոյլեր է անում ու չի պատմում, այդպես չի լինում, եթե սկսել ես, պիտի պատմես։ Նախ ասեմ, որ Արան, դե քանի որ մի քիչ ավելի մեծ սերնդի ներկայացուցիչ է, ես դեռ այդ ժամանակ շատ փոքր էի, բայց ստիպում եմ։ Արան գիտի դրա մասին։ Ես դրա համար չէի ուզում պասպորտը բացել, բայց հիմա դու ստիպում ես ինձ, որպեսզի ես ջղայնացնեմ Արոյին։ Ամեն դեպքում ես երևի 5-6 տարեկան էի, եթե կարող եմ մի քիչ ավելի մեծ, եւ երբ նրանք հանդիպում էին մեր ընտանիքի անդամներով մեծերով, Արան կլուբ կար, որտեղ աշխատացնում էր, եւ բոլորը հավաքվում էին միշտ իր մեծերով, եւ քանի որ ես երեխա էի եւ միակն էի ընտանիքում եւ ստիպված էի լինում մնալ մեծերի հետ, ընկնում էի նրանց ջրերը եւ ստիպած էի լինում տեսնել այդ ամենը, ինչ նրանք խոսում են, անում են, շփվում են եւ այլն եւ այլն, այնպես որ վերանից չբացեք։ Կասես կո բարեմաղթանքը իրանց, որովհետև արդեն 2 տարի է, ինչ նրանք այս հանրությանը ներկայացրել են այս նախագիծը, որը շատ սիրվել է, ինչ կցանկանաս նրանց։ Արի համաձայնվենք, որ այսօր դժվար է խոսել մեկի հետ, հարցազրույց տալ ինչ-որ մեկի, ում կարող ես լրագրող անվանել, բայց այս երկուսը, նրանք դեռ երկար տարիների գործի եւ իրենց նվիրվածության շնորհիվ կարողացել են ապացուցել, որ ոչ, այդ մասնագիտությունը գոյություն ունի եւ կարող ես լինել պրոֆեսիոնալ։ Ես ցանկանում եմ, որպեսզի նրանք լինեն, չհանձնվեն, որովհետեւ այդ մասնագիտությունը նրանց շատ է սազում, լրագրող անվանումը ոչ բոլորին կարելի է տալ, նրանք իսկապես շատ լավ մարդիկ են, ովքեր կարողանում են երգչին կամ դերասանին կամ իրենց հյուրին այնպես մեկնաբանել, ցույց տալ հանրության առջև, որ դուք ես իսկապես, որպես ես ինձ որպես արտիստ բավարարված եմ զգում, երբ որ նրանք են իմ ինտերվյուները անում, որովհետև ես կարողանում եմ իսկապես զրուցել նրանց հետ։ Թող նրանց հաղորդումները միշտ լինեն լիքը հյուրերով, ունենան շատ հեռուստադիտող, եւ որպեսզի մենք էլ հավաքվենք նման երեկույթներին։ Ես վստահ եմ, որ այս գովասանքի խոսքերից հետո Արան չի
զայրանակը վրա։ Չի թողնի էլ գամ մոտ, շատ բան գիտեմ։ Բարի ժամանց, շնորհակալություն։ Առանձին խոսակցության թեմա է ինձ համար այն հնարավորությունը, որ մեր թիմը տալիս է սովորաբար նոր արտիստներին։ Տետատետի երկու ամյակի նվիրված երեկույթի ընթացքում մեզ համար շատ նպատակային էր, որպիսի բացի հայտնի անուններից ու մեգա աստղերից, ում դուք այդպիսին եք համարում, կամ ովքեր իսկապես մեծ անուններ են և լցնում են ստադիոններ և այլ են, լինեն մարդիկ, ովքեր նոր պիտի հայտնվեն բեմում և դա էլ գուցե հնարավորություն լինի մեզ համար նրանց այս պլատֆորմ, այս հարթակը տրամադրելու համար։ Այդպիսի մի արտիստ է նաև Hike23-ը, Hike23-ին, ով թույն երգունի, շատ լավ երգունի YouTube-ում և մենք նրան առաջին անգամ հնարավորություն տվեցինք այդ երգը ներկայացնելու հանդիսատեսին։ Չես պատկերացնի, թե որքան եմ սպասել Այն օրվան, երբ նորից այն է քո կլսեմ Մի բարով ինձ խորտակում ես Վարտանում ու վերհանում ես Սիրտի իմ կոտրում փշրում ես Լույս տալիս ու ամոքում ես Ինձ ասա Ինչը պետք է լեշտամ քեզ ասա Ինձ ասա Դամ տանես երբ ըտող հագենը Չգիտեմ էլ ոնց, ինքս ինձ ես պրգեմ Կեզ արագ մորանալ ոնց սրտիս համոզեմ Ինձ կարծս հետապնդում ես Ուր վաղ չմ գալիս գետնում ես Առանց կեզ ես ինձ կորսնում եմ Բաց կեզ հետը խորտակում եմ Ինձ ասա Ինչը պետք է լեշտամ քեզ ասա Ինձ ասա Դամ տանես երբ ըտող հագենը Գիտեք, վերջում միայն կասեմ, որ հազվադեպ է լինում, երբ մենք ներկայում այդ պահին գիտակցում ենք, որ մենք երջանիկ ենք։ Միշտ ինչ-որ բան վերջանում ու ավարտվում է, մենք նոր ենք հասկանում, որ այդ ժամանակ մենք երջանիկ ենք։ Անկեղծ հոգուս խորքից ուզում եմ ասել, ես ինձ իսկապես երջանիկ եմ զգում նաև տետատետի ու ձեր սիրելի հետևորդներ, սիրելի մարդիկ, ովքեր նայում են ձեր ջեր մեկնաբանությունների ու արձագանքների պատճառով։ Ես հիմա ներկայում հենց այս պահին ինձ երջանիկ եմ զգում, որ ես զբաղվում եմ իմ սիրած գործով, ես կարող եմ վաստակել իմ սիրած գործով և իմ սիրած գործը նաև շատերին հետաքրքրում է։ Դա իսկապես բացարձակ երջանկության և ազատ անկման թռիչքի զգացողությունը ինձ տալիս, ինչի համար մեկ առ մեկ ձեզ շնորհակալ եմ։ Սա դեռ երկու տարին է, հուսամ, որ այն երկար կտևի։